Բարև ձեզ, այսօր Վիլնյուսում, ինչպես մենք գիտենք, տեղի ունեմ քաղաքացիական հանրության կոնֆերանսը, որի շրջանակներում արդեն Վրաստանը տեխնիկապես ստորագրել է Եվրոպական Միության հետ ասոցացման այդ փաստաթղթի տեխնիկական նախաստորագրումն է տեղի ունեցել, Հայաստանը նույնպես պետք է ստորագրեր այդ վավերացներ այդ փաստաթուղթը, նախաստորագրեր, սակայն բոլորիս հայտնի սեպտեմբերի 1-ի նախագահի այդ հայտարարությունից հետո մենք գնացինք դեպի Եվրոմիություն։ Թե ինչ կտար Հայաստանին այդ փաստաթղթի ստորագրումը, մենք փորձենք հասկանալ տնտեսագետ Սամվել Ավագյանի հետ։ Բարև ձեզ, Սամվել։ Հարցը սկսենք այնտեղից, թե այ եթե մենք ստորագրենք այդ փաստաթուղթը, դա ինչ էր տալու Հայաստանին։ Նախաստորագրենք եւ հետագայում նաեւ ստորագրենք Եվրոմիության հետ այդ ասոցիացիոն փաստաթուղթը, ինչ էր դա տալու Հայաստանին։ Ասոցացման համաձայնագրի բաղկացուցիչ մասը հանդիսանում էր խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագիրը։ Այս համաձայնագիրը մեզ թույլ էր տալիս լրացնել այն երկրների ցանկը, որոնց հետ մենք կարող էինք ազատ առևտուր իրականացնել։ Մենք մինչ այդ ունեինք ազատ առևտրի համաձայնագրեր եւ Ռուսաստանի եւ ԱՊՀ համարյա բոլոր երկրների հետ։ Եվրամիության հետ ազատ առևտրի համաձայնագրի կնքումը մեզ թույլ էր տալու ընդլայնել մեր առևտրաշրջանառությունը ու դիվերսիֆիկացնել արտաքին առևտուրը։ Իսկ մենք ունենք այդ ապրանքատեսակները, որոնք կարող ենք տանել դեպի եվրոպական շուկա, եթե նայում ենք արտահանման մեր արտահանման կառուցվածքի վրա։ 2012 թվականի տվյալներով Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության 29.5%-ը բաժին է ընկել Եվրամիության երկրներին ու դա մոտ 6%-ով գերազանցում է Ռուսաստանի հետ առևտրաշրջանառության ծավալները։ Իհարկե, այստեղ մեզ դեր են խաղում մետաղները, քանի որ Հայաստանից մետաղները հիմնականում արտահանվում են Եվրոպա, իսկ վերամշակվող ուրեմն ապրանքատեսակներ հիմնականում արտահանվում են Ռուսաստան։ Եվրամիության հետ ազատ առևտրի կնքումը մեզ տվյալպային ավելի շատ կարևոր էր, ոչ թե ծավալային զարգացման համար, այլ որակական զարգացման համար, որովհետև Եվրամիությունը մի շարք ստանդարտներ ու չափորոշիչներ է կիրառում այն երկրների նկատմամբ, որոնց հետ ազատ առևտուրը իրականացնում, ու եթե մենք կարողանայինք մի քանի տարվա ընթացքում այս ստանդարտներն ու չափորոշիչները բերել Հայաստան, մեր տնտեսությունը որակապես կաճեր, որը հետագայում թույլ կտար նաև ուրեմն ծավալային աճ ունենան։ Հա, իսկ ի՞նչն է մեզ խանգարում, որ այդ նույն չափորոշիչները եւ այդ ստանդարտները եւ տնտեսության մրցունակությունը մենք փորձենք բարձրացնել։ Առանց այդ փաստաթղթի, այլ մենք հիմա անենք եւ նույն արտադրանքները փորձենք նորից Եվրոպա արտահանել։ Դա այդքան հեշտ չի, ինչու, որովհետեւ Եվրամիությունը ասոցիացիոն համաձայնագրի նախապատրաստման շրջանում նրջորեն ֆինանսավորում էր Հայաստան որակի ենթակառուցվածքների զարգացման ծրագրեր, ու ասոցիացիոն համաձայնագրի նախաստորագրումից հետո այդ ֆինանսավորումը մի քանի անգամ կավելաներ ու տեմպը աշխատանքների կնդլայնվեր։ Բացի այդ փորձի փոխանակումը մենք պետք է իրականացնենք իրենց համակարգերի միջոցով, որտեղ ինքներս մեզանից նորից հեծանիվ հորինելու խնդիր չեն կարող դնել մեր առաջ։ Այսինքն մենք հիմա կարող ենք ակնկալել, որ առաջկան որևիցե լուրջ բարեփոխումներ, որևիցե լուրջ ստանդարտներ ներդրում Հայաստանում տեղի չի ունենալու։ Եթե մենք մեր վեկտորը, հա, այսպես հիմնական ուղի դեպի մաքսային միություն, դեպի Ռուսաստան, Ղազախստան եւ Վրաստան, մենք այստեղ ունենալու ենք, այո, այդ խնդիրը, բարձր ստանդարտների կիրառման խնդիրը, որտեղ մաքսային միության ստանդարտները այսօր որակապես տարբերվում են Եվրամիության կողմից կիրառվող ստանդարտներից։ Ձեր առաջ ձեր ասած հարցադրումը տեղին է եւ մտահոգվելու առիթ է տալիս։ Որոշ քաղաքական գործիչներ, նաև տնտեսագետներ քննադատում են իշխանությունները, որ մենք գնում ենք դեպի մաքսային միություն։ Արդյոք մաքսային միությունը դա Հայաստանի համար կործանարար ճանապարհ է, այսպես ասենք, եթե։ Չէ, դա չափազանցված գնահատականներ են։ Ես արդեն ասացի, որ մենք մաքսային միության երկրների հետ մինչև սեպտեմբերի 3-ն էլ ունենք ազատ առևտրի համաձայնագիր, իսկ մաքսային միությունը դա նույն ազատ տնտեսական գոտին է, որին ավելացվում է տարիֆների համաձայնեցված քաղաքականությունը եւ մի շարք վերազգային ուրեմն կազմակերպությունների ստեղծումը։ Այսինքն մենք ունենք արդեն իսկ այդ ազատ տնտեսական գոտին, ուղղակի ինտեգրացման աստիճանը մի աստիճան բարձրացրեցինք։ Ավելի շատ մեր կախվածությունը ավելացրեցինք, որովհետեւ միևնույն մաքսային տարիֆներ են գործելը։ Հա, հիմա մենք ստիպված ենք գնել իրականացնել միասնական տարիֆային քաղաքականություն, ու այդ տարիֆային համակարգ, որ կիրառվում է մաքսային միության երկրներում, արմատապես տարբերվում է այն համակարգից, որ հիմա ներկայում Հայաստանը կիրառում է, իմ կընդունելով
առևտրի համաշխարհային կազմակերպության ուրեմն չափորոշիչները։ Բայց եթե ես չեմ սխալվում, համաշխարհային առևտրի համաշխարհային կազմակերպությունով Հայաստանի համար առավելագույն մաքսատուր կհամավարձի 15%, այն դեպքում որ մաքսային միությունում այդ մաքսատուրքը մինչև 30% է հասնում, այդ հարցը ինչպես է լուծելու Հայաստանի կառավարությունը։ Առևտրի համաշխարհային կազմակերպությունը ոչ միայն Հայաստանին, այլ ընդհանրապես բոլոր երկրներին ուրեմն առաջարկում է 15%-ից բարձր մաքսատուրքեր չկիրառել, բայց մենք գիտենք մի շարք երկրներ, որոնք հանդիսանելով առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ, իրականում կիրառել են բարձր մաքսատուրքեր, այդ թվում Թուրքիան, այդ թվում Ռուսաստանը նույնպես վերջերս անդամագրվեց ԱՀԿ-ին և նրանք հաջատեղյակ են, թե ինչպիսի քաղաքականություն է վարվում, Ղազախստանի անդամակցության հարցը նույնպես օրակարգում է։ ԱՀԿ-ն ինքը պատժիչ մարմին չէ, այնպես չէ, որ իր ռեկոմենդացիաները խախտելու համար պատժիչ, խիստ պատժիչ քայլեր է իրականացնում։ Ես մի փոքր հարց եմ նաև ուզում տամ։ Տեսեք, մինչև այդ մաքսային միության գնալը, երբ որ ռուսական կողմերը միշտ ասում են, որ Հայաստանը անդամակցի, մեր կառավարությունը իդեմս վարչապետի հայտարարում էր, որ ընդհանուր սահմանի բացակայությունը անհիմն է դարձնում, ոչ նպատակահարմար է դարձնում տվյալ միության անդամակցությունը։ Ինչ փոխվեց, ինչպես այդ հիմա այդ սահմանի հարցը լուծվելու, հատկապես եթե հաշվի ենք առնում, որ Վրաստանը արդեն գնում է դեպի ասոցացում Եվրոմիության հետ։ Իմ կարծիքով խնդիրը օրակարգից դուրս չի եկել, եւ քանի որ այն իշտ տեղի ունեցավ սեպտեմբերի 3-ին, դա քաղաքական որոշում էր, իսկ դրա տեխնիկական իրագործումը կյանքում դեռ ինքը որոշակի հարցեր կառաջացնի, այդ թվում նաեւ ձեր առաջադրած հարցը։ Մենք այդ մասին մի տեղեկատվություն ունենք միայն, որ կողմերը պայմանավորվել են փոխադարձաբար ճանաչել այն հաշիվապրանքագրերը, որ ուրեմն տրամադրվում են յուրաքանչյուր երկրում։ Մաքսային միությունը կճանաչի մեր հաշիվապրանքագրերը, մենք էլ իրենցը, որը թույլ կտա ուրեմն այդ մաքսային խոչընդոտները հասցնել հազագունի, բայց դա պրակտիկորեն որքանով հնարավոր է կերալ, հիմա դժվարանում եմ ասում։ Հա, բայց նաև այդ տարանցիկության խնդիր, որ չի լուծվում որևիցե կերպ, միևնույն է, մեր արտադրողները կամ բեռնափոխադրողները ստիպած են լինելու Վրաստանով անցնելուց երկու անգամ անցնել մաքսակետներ, եթե ոչ ավելի։ Միանշանակ մաքսային ընդդացակարգից խոսապել հնարավոր չի լինելու։ Շնորհակալություն, պարոն Ավագյան, իսկ ես հիշեցնեմ, որ թե ինչու Հայաստանը որոշեց հրաժարվել Եվրոմիության հետ այդ ասոցացման համաձայնագրից և ինչ կտա Հայաստանին մաքսային միության անդամակցությունը, մենք խոսում ենք տնտեսագետ Սամվել Ավագյանի հետ։